բարետոնական հյուրասիրությունը շարունակվում է եւ մենք առաջարկում ենք վայելել մեր առաջին տաք ուտեստը։ Այն մի քիչ կծու է, բայց ինչպես ասում են, կծու է, բայց հաճելի է։ Խոսքը ստենդափի մասին է։ Դիմավորեք Գրիգ։ Բարի երեկո Women's Club, բարի երեկո Ամանորիա Women's Club, բարի երեկո, ոնց է տրամադրությունը, Ամանորիայա տրամադրությունը, եկեք հասկանանք։ Շատ լավ, շատ լավ, ընդամենը մի քանի ժամից մենք տեղափոխվում ենք 2019 թվական, իսկ ես շարունակում եմ խոսել կանանց ու տղամարդկանց տարբերությունների մասին, իսկ այդ տարբերությունները ահավոր շատ են, երբ խոսքը վերաբերվում է Ամանորին։ Նոր տարուն մենք լրիվ ուրիշ ձև ենք պատրաստում, դուք լրիվ ուրիշ ձև, օրինակ կանայք շատ երկար պատրաստվում են նոր տարուն, մի ամիս առաջ իրանք սկսում են պատրաստվել, որ պատրաստվում են, մենք գիտեք ոնց ենք պատրաստվում տղերքս, մենք չենք պատրաստվում, մենք միշտ պատրաստ ենք, մեզ խմելու համար պատրաստվել պետք չի, ընդհանրապես, ու ընդհանրապես, նկատել եք կանանք ինչքան լուրջ են վերաբերվում նոր տարուն, ասենք մի հատ երևույթ կա կանանց մոտ, որ կա մենակ կանանց մոտ ու տղերքի մոտ չկա, ուրեմն կանայք պետք է նոր տարուն միշտ լինեն նոր հագուստով պետք է լինեն, ու այդ հագուստը պետք է լինի այն գույնի, ինչի գույնի, որ այդ գալող տարին է։ Օրինակ ես գալացող տարին դեղին խոզի տարի է, դեղին խոզի տարի ու կանայք ցանկանում են հագնել դեղին հագուստ, գիտեք ինչի, որ դեղին խոզը չնեղանա, զգացիք կանացի լոգիկան, դեղին խոզը չնեղանա, խոզը, որ ճաշակ չունի, այ ինքը, որ չնեղանա, այն խոզը, որ սաղ կյանքը առանձնոր ցեխերի մեջ թավալ է գալի, այ այդ խոզը, որ չնեղանա, այն խոզը, որ սխտորները մցնում են մեջը, դնում են սեղանին, կդրում ուտում են, այ դի որ չնեղանա, ընդհանրապես դեղին խոզը, խոզ, որ գոյություն չունի, ի՞նչ դեղին խոզ, դեղին խոզը չնեղանա, բայց որ ես նոր տարվա ես նեղ ծախսերի մեջ, մարդուդ վզին դրել ես 100,000 դրամանոց շորը առել է, նենց է տեշը չի նեղանա, դեղին խոզը կնեղանա, դուք կանայքը շատ լուրջ եք վերաբերվում նոր տարուն ու միշտ ասում եք, որ նոր տարվա ամենակարևոր գործերը դուք եք անում, դուք եք առևտուրը անում, էփում, թափում, տոնածառը զարդարում, տունը զարդարում, տրալալա, միջալուց ես տրալալան կարակ չասեք, որտեվ անիմաստ է նախադասության մեջ, դուք ասում եք, որ ամեն ինչ դուք եք անում, բայց չկա տենց բան, մենք տղեր քսել ենք նոր տարուն շատ կարևոր գործ անում, շատ կարևոր, բաով ան նոր տարվա գիշերը տան մեջ ես կանգնում, ասում, այ մարդ ինչ էլ է, կարագացեք, հեսա 12-ն է, ով այդ կարևոր գործ անում, ով այդ նոր տարվա ամենայն խառը պայինս ես մտնում նեղ կուխնյա, ասում, այ մարդ ինչ էլ է, կլեկեք թափով սենյակ, են որ ում թևն է, սենց նոր տարում սենց կուխնյայում կսվում միքսերին, սենց լրիվ կրեմոտվում էդ, այդ լուրջ գործը մենք տղեր կսենք անում, ո դուք չեք անում, ընդհանրապես նկատել եք նոր տարին ինչ ձև է լինում, նոր տարուն երբ որ մենք սեղանի շուրջ ենք բոլորս, նկատել եք են որ ամենաուշը ով է գալիս սեղանի շուրջ, մաման, այն որ սաղ կանգնած են արդեն, ժամը արդեն 12-ին 5 ապակաս, սաղ կանգնած են, մաման չկա, ասում են, մամ ուր ես, ասում է, տոլմի մոտ եմ, տոլմի մոտ ի՞նչ ես անում, մենք են հայտնի հանելուկը գիտենք, որ տոլմեն չեն խառնում, դու տոլմի մոտ ի՞նչ ես անում, նայում ես չփախնի տոլմեն, այդ բլբլթացող այդ պղպջակներն ես հաշվում, ի՞նչ ես անում, ու մաման գիտեք երբ է գալիս, գալիս է 12-ին 1 պակաս, որ ես ձեռները լվում արագ գալիս է, մի քիչ թաց գալիս է սենց սեղանի մոտ, ու ո՞նց են մամաները նոր տարուն լինում, են որ սենց մազերը լավ ֆենած, սենց պամադեն քսած, լրիվ քսված, լավ սիրուն վերխով, սիրուն շալվարով ու չստիկներով, միշտ տապշկեքով են, գալիս է, մի հատ կենացխվում ու էլի գնում է տոլմի մոտ, ու ժամը 12:01 տան տղամարդը անում է տարվա առաջին հումորը, առաջի շեդևրը, ինչ ասում, ասում է, այ մարդ բերեք մի կտոր ած ուտենք, մի տարի ած չենք կերե, այդ գիտեք որ տղամարդն է, այն որ տունը հյուրա գալի, ասում են փախլավակ երեք, ասում են չէ, ասում այ մարդ կեր, ես եմ թխե, այդ հումորիստն է, այն որ նստած են լինում, հյուրերը նստած են լինում, ասում է կնիկ, բուդը տեսան, կարաս տանես, այդ հումորանովն է, այդ գիտեք որ հումորիստն է, այն որ նոր տարվա գիշերը տես տասիկով մերը որոշում է թրաշվի, գնում է բաղնիկ, սենց թրաշով մտնում է ու սկսում է քիչ-քիչ թրաշվել, որ տնեցիկին խնդրցնի, այն որ սկսում է այսքանը պահում է, գալիս է խնդրցնում է,
Հետո գնում է մենակ բեղերն է պահում, ու ամենավերջում կանտրոլնի Հիտլերով գալիս է ընտանիքին ներքին։ Այդ գիտեք որ տղամարդն է, որ հարսանիքների ժամանակ հարսենս բուկետը պտի շպրտի, հետև աղջիկներ են կանգնում, ինքը գնում է մեջ ներկանում է, մի հատ խնդրստում է դալիչին, նոր գալիս է, այդ տղամարդն է ինքը։ Վերադառնանք ընտանիքին, 12-ից 1 մաման գնում է տոլմի մոտ, բայց հետ չի գալի, ինչ անում, ձենա տալիս տան տղամարդուն, ասում է լարի տես էփելա, տղամարդը գնում է էլի նեղ կուխնյա, այս անգամ արդեն զգուշ, որ թևը անգարծելի չկսվի, որտեղ ուրիշ սվիտեր չունի, գալիս է սենց ու ինչ անում, տոլմեն դնում է բերանը, ու ասում է էփելա, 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 տոլմեն, արա, տոլմեն չի էփել, լեզու տեփավ, բարիշ տոլմա, էփելա տոլմեն, հետո ժամը Հետո գալիս է ժամը մեկը, ժամը մեկը ու տան անդամներից մեկը ասում է, էլ է թեքեք Ռուսաստան, թեքեք, զգացիք բառը, թեքեք, իսկ դու այդի գիտեք ով, այդ են մարդն է, որ տունը ցելևիզորը լավ չի ցույց տալ, ասում այ մարդ էդ իրանցից է, իրանցից է, ումից է էդ, իրանցից է, դնում են Պուտինը, ասում են, մի վարկյան տենանք ինչ ասում Պուտինը, սկսում է Պուտինը իր խոսքը, ասում է, «Դարագի ռուսյանի», ու զալից մեկը, «Այսի լիդերը, այսի ղեկավարը, մենակով սաղ երկիրը պահում է, ինչ Ամերիկա, ինչ բան, տո սաղ սրա ձեռն է, արա 100% սաղ բեր, արա, արա ինչ լավ է խոսում, արա այս Պուտինը, արա ինչ լավ է բաներ ասում, արա ժամերով խոսա կլսեմ, օրերով խոսա կլսեմ, ամիսներով խոսա կլսեմ, արա 5 րոպե է տևում, լսի»։ Ինչ ես լսում։ Դրանից հետո գալիս է արդեն հունվարի 1-ը, գալիս են մյուս օրերը ու ընդունում ենք մենք հյուրեր։ Իմիջայլոց, նկատել եք, որ հունվարի 1-ի առավոտը միշտ նույն մարդն է գալի մեր տուն։ Միշտ նույն մարդն է գալիս, այն որ մենք կյանքում չենք գնում այդ օր առավոտ, ով է գնում հունվարի 1-ին ուրիշի տուն, այդ մարդն է, իսկ սաղիս տուն այդ մարդն է գալի, խի է գալի այդքան շուտ։ Հետո բերում են նվերները, նվերներն են բերում, նվերները ո՞րն է, բամբաներ կեքը բերում են, այն որ հյուրերը գնում են, սկսում են տունը բաշխել է բամբաներ կեքը, այն որ այս լավերը պահենք մեզ լիկյորովները հյուր տանենք, այն որ բամբաներ կեք կան, այն որ սենց բացում ես, այն որ սենց մեծ բամբաներ կա, բացում ես մեջը մի քանի հատ կոնֆետ, այն որ շատ քիչ է, այն որ սենց շատ հերոին իրայց, այն որ արանքները ժայռեր են սենց, այն որ մի բամբաներ կեն ստեղ մեկը էս, նայես, որ գտնես այդ բամբաներ կին, կամ այն որ մի հատ էլ բամբաներ կի հետ կապված պակա, այն որ սենց բացում ես, ասում ես, վալա, ոնց գտնեմ, ոնց գտնեմ այն մի հատ կոնֆետ, այն որ մենակ շոկոլադա, այն որ մեջը շոկոլադա, էտի ոնց գտնեմ, այն մի հատ քարակուսին վերցում ես, գցում ես, եղ, կելեն Նաչինկովն ալնում, զզվելի։ Նկատել եք, որ ամանորին ինչ է կատարվում հեռուստացույցի հետ, այն որ բոլորս նայում ենք, չէ, հեռուստացույց, ալիքների լոգոները զգացել եք, որ դառնում են ամանորի, այն որ ձուն է գալիս, փաթիլա գլխար կանգնում, համաձայն եմ, սիրուն է, ամանորի է, բայց հայկական չի, հայկական ձմեռը տեղ չկա, գիտեք ինչ է պետք հայկական ձմեռվա համար, հայկական ձմեռվա համար պետք է այդ լոգոյի սկզբում վրեն ձունը գար, հետո այդ ձունը սառեր, հետո այս ձան, այս լոգոյի կողքից սենց մի հատ ամանորի առևտուր արած, սենց մի հատ կնիքս այդ կեքով սենց գար, այս լոգոյի կողքով, ո՞տը սխարենք ներքիտ բերնի վրա այդ լոգոյի վրա, հետո գային տղամարդիկ իրար խառնված, օգնեին, տանեին սկորիով ես կնգան, հետո պետք է դուրս գար արևը, այս ձունը հալեր, դառնար շլոփա, ու այս լոգոյի այս մի կոմից մեկը մի հատ դորջարով սենց արագացներ այդ ցեխը շփել լուրերի վարողի դեմքին, որներ իսկական հայկական ձմեռային լոգո։ Ու ամենավերջում ուզում եմ ես ձեր հետ ամփոփեմ 2018 թվականը, եկեք ծափարենք առաջին հերթին 2018 թվականին, շատ հետաքրքիր բաներ տեղի ունեցան, միևնույն ժամանակ տարօրինակ լինում են, չէ՞, որ երազ ես տենում ու արթնանում ես, չես հավատում, որ դա հասկանում ես, որ դա երազ է։ Տեսեք ինչեր եղան 2018 թվականին։ Մեր երկիրը վարչապետական դարձավ նախագահականից, վարչապետը հրաժարական տվեց, Նիկոլ Փաշինյանը ոտքով քայլելով եկավ, հասավ, դարավ Հայաստանի Հանրապետության վարչապետ, եղավ մեծ հեղափոխություն, այդ արանքը ես ինվոց Էլթոն Ջոնը սղցրեց, մի հատ եկավ Հայաստան,
բան անհասկանալի ձևով։ Հետո ինչ եղավ, հետո եղավ ընտրությունները, ընտրվեց Նիկոլ Փաշինյանը արդեն իսկական վարչապետ, Կարգին Այկոն դարավ Հայկ Մարության, էլ ինչ տեղի ունեցավ, թղթադրամները փոխվեցին, փոխվեցին թղթադրամները, ճիշտ է, ոչ մեկս էլ չենք տեսել, բայց լսել ենք, որ փոխվել է թղթադրամները, փոխվել է, այսինքն լիքը տարօրինակ բաներ եղան, ոնց որ երազ լինեն, որ լինում է, չէ՞, որ երազիդ մեջ տենում ես, որ դու Քիմ Քարդաշյանի հետ ես, կամ ասենք Նազենի Հովանեսյանի հետ մոտոյով գնում ես, որ անհավանական բաներ եղան, որ պայտակ քեզ թվում, որ իսկականից երազ էր ես ամեն ինչը, բայց կար մի հատ բան, որը չի փոխվի, ու հենց այդ է, որ մեզ ստիպում է, որ մենք մտածենք այդ իրականությունը, Այդ մեր ֆուտբոլի ավակականն է։ Եվ տղեկը ոնց կային, տենց էլ մնացին ու մեզ ստիպեցին, որ մենք մտածենք, որ իսկականից էս ամեն ինչը երազ չէր, այլ իրականություն, ծափարենք 2018 թվականին։ Եվ սպասենք ավելի հետաքրքիր եւ ավելի ուրախ 2019 թվականին։ Շնորհակալություն Women's Club, ձեզ համար հատուկ գրիք։Լավ տրամադրության չափաբաժին Գրիգի կողմից մեր ծափարությունները Գրիգի, շնորհակալություն։ Իսկ մեր ամանորյա խնջույքը շարունակվում է, մենք էլ ինչպես հյուրասեր տանտերեր, պետք է անընդհատ ասենք՝ միած սրանից փորձեք, միած սահամ տեսարեք։ Հուսով ենք մեր հյուրասիրությունը ձեր սրտով է, որովհետև մենք ուզում ենք ձեզ առաջարկել իրոք դելիկատես ուտեստ։